Բարի օր, հարգելի ընկերներ։ Ուրեմն երեք ինչպես տեղեկացրել ենք, մեկնել ենք Մարտունու շրջան, շրջել Մարտունին եւ քաղաքը եւ որոշ գյուղեր, որոշ տեղեր չենք հասցրել, բայց դե թեկոս ֆիզիկապես չենք հասցրել ներկա լինենք, բայց կազմակերպել ենք, մարդկանց հետ կապի մեջ ենք դուրս եկել, ահագի մարդկանց հետ զրույց ենք արել եւ հիմնականում, ոչ թե հիմնականում, այլ դաժե սենց ասեմ, բոլորը, ում հետ որ այս թեմայի շուրջ երթի վերաբերյալ խոսացվելա, բոլորը ողջունում են այդ թեման, պատրաստ են ներկայանան եւ հիմա գնում ենք կազմակերպչական այդ աշխատանքները։ Մենք պետք է հասկանանք, երբ որ ասում ենք երթ, դա այնպես չի, որ մի օրում մենք կարող ենք մի քանի հազար մարդ կոսենց կազմակերպենք, նամանավանդ գիտենք, որ դա ինչ երթ է, իր վտանգներով, խոչընդոտներով, ամեն ձևով թշնամին փորձելով խոչընդոտներ ստեղծի մեր համար, բայց մենք սա պետք է կազմակերպենք, կազմակերպված անենք։ Սա ոչ վռազելու է, ոչ էլ ականջի հետևկցելու է, ավելի կարևոր նաև, որ ասում եմ, կազմակերպչական ու անվտանգության առումով ինչքան հնարավոր է մենք լինենք ասենց իդեալի մոտ, իդեալականի մոտ։ Այս ենքանում երեկվա մեր այդ բանը մեկն է, որ մեկն էլ ենք Մարտունի շրջել, այդ Մարտունու շրջանը բավականին կարելի ասած դրական արդյունքներ կա, այն ինչի մասի, որ ինչ ցանկություն ունենք, ինչ ծրագրեր, ոչ թե ցանկություն ունենք, այդ ծրագրերը ներկայացվել է, անկալվել է բոլորի կողմից։ Հիմա մենք վրեժի հետ մեկնում ենք Մարտակերտ, էլ այդ նույն գործերով մարտակերտցիների հետ հանդիպենք, վրեժը ժառանգամաս, հա, մարտակերտցիների հետ հանդիպենք, էլ այս նույն թեմայի շուրջ խոսենք, հաթեր կուզենային գնայինք, բայց դժվար, բայց հաթերքեցիների հետ մենք այնտեղ մի արանքում դրոմբոնի մոտ էլի հանդիպելու ենք, այս գաղափարները այնքանով, որ մարդիկ տեղյակել են, ֆիրով տարբեր տեղեր ներկայացվել է, ուղղակի հենց այն է, որ արդեն ավելի կոնկրետ հստակ քայլերի ենք անցնում, կազմակերպենք, իմանանք ովքեր են լինելու առաջի շարքը, մենք ասել ենք հենց խնդիրը նրանում նա, որ առաջի շարքի մարդիկ պետք է պատրաստ լինեն, որ առանձնենք, պետք է գնան զինված ճնամով առջև կանգնեն ու ասեն ճանապարհը բացարա, մենք մեկնում ենք մեր համար, Արցախի համար ուղարկած օգնությունը, որը որ հակարի կամուրջի բանա կամուրջի մոտ կանգնեցել են, մեկնում ենք այդ օգնությունը ստանանք, բերենք Արցախ։ Այս է այդ երթի իմաստը, նպատակը։ հիմա կրկնում եմ, մենք գնում ենք Մարտակերտել, այս թեմայի մասի խոսենք, կգանք եւ կներկայացնենք արդյունքները եւ հետագա քայլերը, ծրագրերը, ինչ կոնկրետ քայլեր պետք է անենք։ Այսքանով, հարգելիներս, հաջողակապի մեջ եղեք, հաջողություն, ակտիվ եղեք, ու մի ինգջվեք, հաղթանակը մեր նալնելու։